Այսօր Թուրքիան սահմանները փակ երկիրը հանգամանք ունի նկատի ունենալով Հայաստան-Թուրքիա սահմանը։ Եվ այստեղ Հայաստանը գոհ չէ, Հայաստանը սահմանը փակողը չէ, սահմանը փակողը Թուրքիան է։ Եվ այդպես լավ հանդես, եթե սահմանը փանալու համար դարձյալ նախապայմաններ պիտի փնտրե, նախապայմաններ պիտի առաջարկե, պետք չէ լսե Հայաստանը այդ նախապայմանները։ Սա իր գամքներ 30 տարի փակ բայց այսօր եթե փանալ պետք է թող փանա, եթե պետք չէ, իրեն ծերնդու չէ, թող այսպես շարունակե։ Մենք 30 տարի այդ սահմանը փակ եսելով զնգաչոք չեղանք։ Հայաստանը զնգաչոք չեղավ, ինչ որ իրենք կակնկալ էին։ Հայաստանը շրջափակումի մեջ պահելով գգարձեին, թե Հայաստանը զնգաչոք պիտի ըլլա, ավելի քան 30 տարիներ զնգաչոք չեղանք։ Այսօր իրենք է որ գխոսին սահմանը փանալու կարևորության մասին, ուրեմն թող առաջընթաց արձանագրեն։ Դե հիմա էլ այդ առաջընթացի համար նրանց պետք է հայ-ադրբեջանական պայմանագիրը։ Տեսեք, անոնց գանխապայմանները անվերջանալի են։ Սա ցկցկելու եղանակ է, որովհետև Բաքվին թույլ տվություն չեն ստացած, իբրև պատճառաբանություն հիմա էլ аз հարաճ կքշեն։ Մինչ այդ Բաքուն այլևս շրջափակումի մեջ չէ Հայաստանի հանդեպ։ Բաքուն իր ճամփաները փածած է Հայաստանի արևտուրին։ Քնածքներով ահագին ավրանք գմտնե Հայաստան Ադրբեջանի ճամփով։ Հետո շատ հագասական երևույթ ունի այստեղ։ Но мы же видим, что происходит сейчас в Европейском Союзе. Европейский Союз милитаризируется. Он становится фактически из экономического объединения военным блоком. Он берет на себя очень многие функции НАТО. И Евросоюз откровенно, не скрывая этого, в публичными заявлениями лидеров готовится к войне против России уже где-то к 2030 году, к 2030 году. И ставит задачу быть готовыми к этой войне. Вот в этом контексте сближаться с Евросоюзом активно, проводить какие-то мероприятия такого рода, масштабные, ну, это, конечно, некоторая, как минимум, неделикатность. А если принять во внимание еще и то, что именно говорилось во время этого события, этой конференции Европейского политического союза, то неловкость усиливается и вопросы обостряются, исходящие из Москвы. Поэтому, ну, беспрецедентно мы услышали заявление президента России Владимира Путина, который прямо сказал, что как бы Армения, может быть, стоит как можно быстрее определиться. Կա էական տարբերություն, ինչ է ուզում ուժեղ Հայաստանը արտաքին քաղաքական սեգմենտում Հայաստանի, ինչ է անում հիմա գործող իշխանությունը։ Սամվել Կարապետյանի ուղերձում հստակ թիրախավորված եւ նախանշված էին, որ աշխարհաքաղաքական բոլոր կենտրոնների հետ Հայաստանը պիտի ունենա բալանսավորված ճիշտ քաղաքականություն, բնականաբար առաջնահերթությունները տալով ռազմավարական գործընկերությանը, գործընկերային հարաբերություններին, որոնք առաջիկայում ավելի կնշմարվեն ու կայուն կդառնան, իսկ թե ինչ է անում գործող իշխանությունը, ինչպես 18 թվականին, այնպես էլ հիմա չունի ոչ մի կարմիր գիծ, թե բարոյականության, թե քաղաքականության, թե իզմերի մասով, հետեւաբար ես չեմ կարող ասել ինչ է անում, մի օր արևմուտքի հետ են, ինչ որ սիրախաղերի մեջ, այս վերջերս ավելի ինչ որ խորը, բայց ոչ առարկայական։ Չէ, ոչ թե իմ դուրը չի գալիս, իմ դուրը գալիս է այն, ինչը որ չի խաթարի հայկական շահը, հայաստանյան շահը, իսկ ինչը որ օգուտ կբերի Հայաստանին, բնականաբար իմ դուրը գալ չգալը դրա հետ որևէ առնչություն։ Հայաստանի հարաբերությունը Եվրամիության երկրների հետ շահեր չի կարող։ Ես Հայաստանի հարաբերություն Եվրամիության երկրների հետ առարկայական որևէ բացի դեկլարատիվ հարաբերությունների չեմ տեսել, այնպես որ թույլ տվեք դրա մասին ես կարծիք չհայտնեմ, որովհետև ես ինքս պրագմատիկ ու նաև ռեալիստ եմ մի քիչ քաղաքականության մեջ, ես այդ սիլիբիլիներին
չեմ հավատում այնքանով, ինչքանով որ դրանք դեռևս չունեն առարկայական արտացոլանք։ Ինչ է կարծում, Ռուսաստանի համար միևնույնն է, ով կհաղթի հայկական ընտրություններում։ Բնականաբար կարծում եմ միևնույնն է չէ, չնայած այն հանգամանքի, որ Ռուսաստանը ամեն դեպքում գործող իշխանությունների նկատմամբ ես չեմ տեսել, որ առավելապես կոշտ ինչ-որ քաղաքականություն վարի, կարծում եմ որոշակի բարի նույնիսկ այս իշխանությունները իրենց ձեռ են տվել ժողովրդի լեզվով ասած, 21 թվին էլ տեսանք որոշակի մեսիջներ, 18 թվի 21 թվականին Ռուսաստանը որոշեց հայկական։ Չէ, ոչ թե որոշեց, ուղղակի կարծում եմ դեմ չգնաց որևէ կերպ ու կարծիք էլ չարտահայտեց, ընդհակառակը նույնիսկ եղան ռուս խորհրդարանականների այստեղ այցելություն, որը դիտվեց որպես սատարում նաև։ Российское руководство пошло на принцип, потому что мы уже долгое время наблюдали, как Украина выкобенивалась и в конце концов все-таки разрубила все связи с Россией. Молдавия делала то же самое, рубила, так сказать, хвост по кусочкам. Вот. Ну и глядя на Армению, я так понимаю, что постоянные члены Совбеза Российской Федерации, они сказали, а ладно, нет так нет. И, ну, на самом деле, помните, недавно совсем Владимир Владимирович Путин, когда комментировал постепенный отказ Европейского Союза от российских энергоносителей, он говорит, а что вы тянете? Давайте мы сами к вам отключим газ, и все. Вот. В этом смысле российское руководство можно понять, потому что санкционная архитектура, она изматывает, она очень неприятная, оставляет не только послевкусие, но и ощущение. И в какой-то момент российская сторона, она может потерять терпение. И я не угрожаю сейчас ни в коем случае, но речь идет о том, что санкционная архитектура может стать причиной того, что Россия будет совершать достаточно резкие действия, которые не понравятся никому. Мы вели себя очень, Российская Федерация вела себя очень аккуратно до определенных моментов. Но когда это становится очень, так сказать, невыносимым грузом, ну, вы знаете, что делает медведь в таких случаях, да? Он просто отряхивается и идет дальше. Ադրբեջանը փորձելու է Արցախից ստանալ Նախիջևան, առանց հայկական հետքի։ Կհաջողվի դա անել Ադրբեջանին։ Նրանք այդ ուղղությամբ ամբողջությամբ աշխատում են, ավելին ձեզ ասեմ, այդ եվրոպական գագաթնաժողովը ցույց տվեց այդ խայտարակությունը, որ դրա ժամանակ եղավ, երբ որ Եվրոպարլամենտը ընդունեց զետկություններ, հայտարարություններ, որ Արցախահայությունը պետք է իրավունք ունենա վերադառնալ Արցախ անվտանգության միջազգային երաշխիքների ներքո եւ նաեւ Արցախի հայության պատմամշակութային ժառանգության մասով Ալիևը ելույթ ունեցավ հանձնաժողովին տալով հաթաթա բոլոր եվրոպական այդ ընտանիքի ներկայացուցիչներին ինատու հայտարարելով անվանելով Երևանը Իրիվան դեմը դնելով Իստիսու հանքային ջուրը, որը ըստ էության ջերմուկի թարգմանական նշանակություն ունի եւ մի շարք հայտարարություններ արեց Հայաստանի թերթուզ եւ հերավար մայրաքաղաքում ասելով որ հակահաբեկչական գործողություններ են արել օկուպացիայից ազատել են երկիրը առաջինը նշանը դա է երկրորդը նրան երկու հիմնարար ելույթներ որ ինքը արեց ըստ էության Մյունխենում եւ կրկնեց Թիֆլիսում արևմտյան Ադրբեջանի նարատիվը երրորդը այդ ուղղությամբ եթե գալիս ենք ու խոսում ենք դրա մասին, պետք է հիշենք, որ նույն 2026 թվականի հունիսի 18-ից 19-ը իրենց մոտ նշանակված է Բաքվում Արևմտյան Ադրբեջանի փառատոն։ Վերջերս լուսանկարների ցուցահանդես կազմակերպվեցին, այսինքն նրանք այդ նարատիվը չեն պատրաստում հերանալ այդ նարատիվից։ Ավելին պետք է ֆիքսենք, որ այդ նույն բնականացված շոու օրդուբադում պետք է տեղի ունենա։ Դա ամենը այն ֆոնին, երբ որ հայոց ցեղասպանության 111-րդ տարելիցի նախորյակին նրանք սրբապղծություն են արել, ուղղակի ապամոնտաժել են Սուրբ Հակոբ եւ Սուրբ Աստվածածին եկեղեցիները Արցախում։ Դա ուղղակի օրեն
ցույց է տալիս Ադրբեջանի մտադրությունը ոչ միայն Արցախից սարքել Նախիջևան, որտեղ որ կջնջվի հայկական հետքը, այսօր ուղղակի տեղեկատվություն նաև հասավ, որ նրանք ոչնչացրել են հայկական գերեզմանատունը Արցախում, արցախյան հերոսների հիշատակն են ջնջում եւ այլն։ Նրանք պատրաստում են նույնը անել նաեւ Հայաստանում, եթե նրանց հաջողվի, նույնը անել նաեւ Էջմիածնում, հայտարարելով, որ դա իրենց հողն է, միջև հիմա էլ հայտարարում են եւ կասեն, որ կպայթեցնեն։ Արդյոք դա ցույց է տալիս նրանց խաղաղության օրակարգին նվիրված լինելով, երբ որ Թուրքիայի նախագահան ուղղակիորեն եւ Թուրքիան եւ Ադրբեջանը տանդեմում են գործում։ Հայտարարություն արեց Երևանում ասել հայտարարություն արեց մեկը Երևանում ասելով փոխնախագահան, որ զգում է իրեն ինչպես տանը եւ միևնույն ժամանակ մեր տանը, մեր պատմամշակութային ժառանգությունն են ոչնչացնում, ցեղասպանություն են իրագործում մեր հանդեպ եւ միևնույն ժամանակ Թուրքիայի նախագահան խոստովանեց, որ նրանք մտել են Արցախ եւ հիմա նույն ձևով կմտնեն Իսրայել։ Ինչի մասին է խոսում դա, որ նրանք մեզ այդ արևտրին են պատրաստում, թե նոր ցեղասպանության։ Анатольевич. Ну, угрозы в политике всегда неэффективны. Например, как можно Армению угрожать украинской сценарий? Да? Ну, Где украинский логика? сценарий, как я предполагаю, я не знаю точно, что имел в виду человек, который это сказал, но я предполагаю, что намек на то, что Армения просто валится не географически, да, не национально, это мононациональная страна, а политически на тех, кто будет поддерживать движение Дейв к западу, и тех, кто будет поддерживать Дейв к востоку. И тогда, да, тогда возможен украинский сценарий. Но будет ли это я не знаю, это вам виднее. Мне лично кажется, что Дейв на запад, к сожалению, для меня и для моей страны, поддерживает значительная часть населения Армении. Ադրբեջանը նախկինն է թե նույնը։ Իհարկե Ադրբեջանը փոխում է, բայց Ադրբեջանը այդ խնդիրները չունի, որովհետև Ադրբեջանը այսօր հաղթող կողմն է։ Այն մենք ունեցել ենք Ադրբեջանի հայտարարությունները խաղաղության, հարաբերությունների կարգավորման կեղծ են թե իհարկե կեղծ են, որովհետև Ադրբեջանի ռազմական բյուջետը մնում է 18-19%, դա այն բյուջետը չէ մի երկրի, որը պատրաստում է խաղաղության։ Եվ դա ճիշտ մոտեցում է, որովհետև աշխարհում ոչ մեկը խաղաղության մասին այսօր չի խոսում։ Բոլորը աշխարհում պատրաստում են պատերազմի։ Եվրոպա մտածում է ոնց նորից մտցնի զինծառայությունը նորից հետ դարձնի Գերմանիայի երկարներ պատերազմի, Գերմանիայի փոխակերպումը ռազմաարդյունաբերական համալիրը, Ֆրանսիան, Շվեյցիան, բոլորը պատրաստվում են մեծ պատերազմի։ Հայաստանը երևի միակ երկիրն է, որը խոսում է խաղաղության մասին այսօր։ Պետք չի խոսել դրա մասին, այդ ժամանակները վերջացել են։ Խաղաղությունը վատ բան չի։ Խոսել պետք է, պետք է պատրաստվել խաղաղության, դա նշանակում է պատրաստվել պատերազմի։ Մեկ կրակոց եւ նրանք կանհետանան։ Սա ասել է Ալիևը 1 թե 2 օր առաջ Հայաստանում տեղակայված Եվրամիության դիտորդներին։ Դա սպառնալիք է, որտեղ եվրոպական դիտորդները այն մի յուրահատուկ գործոններից են, որը չեզոքացնում են Ադրբեջանի հավանական ագրեսիան։ Դրա համար ինք ուզում են իրանց հանածեն։ Եթե հիշում ես, իհարկե հիշում ես, առաջի օրից երբ իրանք տեղադրել են Ադրբեջանը, Թուրքիան դեմ էին, Ռուսաստանը դեմ էին։ Դրա համար այստեղ նորից լոյալություն չկա։ Ոչ մեկը չի փախելու։ Իհարկե, ոչ մի կրակոց թա Ադրբեջանի իրան թույլ տալ չի։ Մինչև օգոստոսի 8-ի համաձայնագիրը, որից հետո Ես ավելի շուտ մտահոգված եմ Հայաստանի իշխանությունների վարկից։ Ես Ադրբեջանի վարկը այդ հարցում չի հետարկում։ Ռուսաստանի, Թուրքիայի վարկն էլ չի հետարկում, դա ավելի խիստ կասեմ։ Ինձ միայն մտահոգում է Հայաստանի իշխանությունների վարկը։ Արդյոք իրաք պատրաստ են այդ սպառնալիքների շանտաժին Ռուսաստանի, Թուրքիային դիմադրել եւ թողել դիտորդներին։ Դա միայն Նիկոլ Փաշինյանը, բայց օգոստոսի ընտրված իշխանություններից ես նրանցից եմ խուսափում, ոչ թե Ադրբեջանից նվեր։ Այնտեղ ամեն ինչ կայուն է, Ադրբեջանը պրոբլեմ չէ այդ հարցերում կարծիքով։ Ադրբեջանի կարծիքը երկրորդական, երրորդական է։ Ռուսաստանը, Թուրքիան, Եվրամիությունը, Միացյալ Նահանգները։ Экономические отношения России и Армении очень выгодны. Очень выгодны. обоюдно выгодны. А? Обоюдно выгодны.
Ну, мы говорим сейчас про Армению, потому что Армения сейчас является субъектом в этом вопросе, потому что она разворачивает потихонечку. Есть мнение, что рывка не будет со стороны Еревана, будет только вечно такой торг, вечно такое возмущение, но экономические отношения будут сохраняться, в общем-то, если это будет выгодно России. Есть разные тоже точки зрения, есть, потому что это все, ну, для примера приведу такой, что заканчивается конфликт с Украиной, и это будет, закроется окно, и это будет совершенно другой разговор с Арменией. Владимир, начнем с вас и начнем, давайте, с главного. Визит Трампа в Китай. Некоторые говорят, исторический визит Трампа в Китай. Меня интересует влияние на ближневосточном направлении, а в частности на кавказскую политическую конъюнктуру. Владимир. На мой взгляд, те, кто говорят исторически, они каждый раз говорят исторически. Ничего исторического в этом визите не было, и в следующей встрече тоже не будет. Китай и Америка останутся на том же месте, на котором находятся и на котором будут находиться. Они останутся непримиримыми конкурентами. Как будет происходить их конкуренция, это отдельный вопрос. Я думаю, что у нас будет еще много времени на это посмотреть. Что касается ситуации скажем так, в центрально- и в западноазиатском регионе, она останется на месте. Никаких договоренностей между США и Китаем по этому вопросу не было, нет и не будет, не предполагается. И по причине того, что позиции сильно расходятся, и по причине того, что, собственно, Трамп так и не смог объяснить, он даже это несколько раз как бы проговорил во время своих пресс-релизов, что он хочет от Китая. Он не может объяснить Китаю, что он хочет и как он хочет, чтобы Китай ему помог, в частности, касательно войны в заливе. Китай, может быть, и хотел бы, чтобы война закончилась вчера, но такой возможности у Китая нет. Поэтому Трамп сначала говорил, что он хочет, потом говорил, что он не хочет, потом, что он справится сам, потому что он просил Си, а потом он сам забыл, что он говорил в предыдущий раз. Пожалуйста, Артур. Да? Я согласен с собеседником, что значение этого визита Трампа в Пекин сильно преувеличено. И вообще одна из отличительных черт политики Трампа – это как бы много шума из ничего, и визиты, помпезные какие-то выступления и так далее, но результат не всегда соответствует этому всему прескуранту встреч, подписанных документов и так далее и тому подобное. И сейчас тоже мы, в принципе, имеем дело с аналогичным фактом. Я думаю, что стороны не согласовали практически ничего и остались на своих исходных позициях. Конечно, сам по себе факт того, что ведутся переговоры между непримиримыми соперниками, это лучше, чем брецание оружием, конечно. А политика Трампа в принципе не исключает военных конфликтов, к сожалению, мы должны это признать, потому что Трамп по своей сути ревизионист, и в принципе единственный, наверное, выгодоприобретатель от пребывания Трампа у руля США пока что остается Армения, как ни парадоксально. Единственный вопрос, который во всяком случае в тактическом плане решен и имеется какой-то результат, это ТРИП. Наверное, ни один участник других конфликтов не может, так сказать, представить в их, значит, контексте.